ՀՀ վարչապետ Լևոն Հայրապետյանը Կենգի ուսուցիչ ծնողներին է համարում։ Մեր երկրի առաջընթացը տնտեսության զարգացմամբ է պայմանավորում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելis ընտանիքին է դիմում եւ նաեւ երաշխություն լսում։ Կենգի ամենատպավորիչ իրադարձությունը ворթու ծնունն է համարում։ ժողակա հեռուստաներկայության եթերում օր 6-րդն է եւ մեր այսօրվա ցուցակիցն է լեզվաբան Լևոն Հայրապետյանը։ Բարի երեկոց։ Բարի երեկո։ Կարծիք կա նույնիսկ հաստատված տեսակետ, որ որևիցե ազգի հոգեվոր ազգային արժեհամակարգի խարխլումը սկսվում է իր լեզվի աղճատումից։ Ո՞վ է պատասխանատուն կամ ունովք ընեն նրանք, որոնք պիտի իրենց սուրերի վրա վերցնեն այդ բերը, լեզվի մակրման, ինչ որ իմաստով նաև այդ մակրությունը պահպանելու պարտադրման, այս առաքելությունը ումն է։ Լեզուն հանրային երևույթ է, ընդհանուր երևույթ է, դա այն ցանկն է եւ միակ ցանկն է, որից բոլորը ցանկ օկտվում։ Հետեւաբար մենք ազգოვნին պետք է լծվենք այդ ծեր ասած խնդրին։ Իհարկե կան լեզվաբաններ, քրականագետներ, համապատասխան մասնագետներ, բայց սա պետք է լինի ընդհանուր պետական մտահոգության, ազգային մտահոգության խնդիր։ Ինչքան հնարավոր է մենք մասնագետներս, ուսուցիչներ, ռangkավարժներ, դասախոսներ, մտավորականություն, արհեսարագործներ եւ այլն, բոլորն էլ parzի առաջին հերթին մտահոգ են հենց այդ խնդրով։ Որովհետեւ ես կարծում եմ, այո, միշտ էլ այդ Սրեման գործել է, որ կա <= ու կա ազգ, եւ չկա <= ազգ չկա։ Առանց բնականաբար ազգային <= մենք կորցնում ենք մեր ազգային դիմագից, ազգային խառնվածքը եւ շատ այլ հատկանիշներ։ Եվ Իսահակյանի ասած ヴォкуսովի ինչ-ինչ նշաններ, այո, այսօր պետք է ասենք, ցավոք ներկային, արկային կան։ Հիմա այստեղ եւ եկեղեցին Եվ մենք եւ բոլորս ազգოვნին պետք է լծվենք այս խնդրին, եւ յուրական ճուր հաստատություն, յուրական ճուր պետական հիմնարկ պետք է ունենա իր գործառույթը որոշակի, եւ ոգնի դրոցին ու բուհին, որเปզի մենք կարողանանք այս խնդիրը լուծել, եւ մեր լեզուն, մեր ճկնախ լեզուն այսօրել եւ վաղնել կարողանանք ողել անաղարտ եւ պահենք այն մակարդակին ինչին պատշաճում է նոր դարը, նոր հասարակությունը, նոր մարտահրավերները։ Այնպես որ խնդիրը այսպես պետք է մեծ գլոբալ դրվի, որเปսի մենք կարողանանք հասնել հաջողության, թե դե չէ միայն մասնագետների ինչ-որ խումբ կամ ինչ-որ մի գազագերբություն, եթե միայն զբաղվի, բնականաբար դրանով հարցը չլուծվի։ Կան մարդիկ, ովքեր կարող են խոսել հայերեն, եւ կան հայեր որոնք կարող են չխոսել հայերեն, ապրելով Սփյուռքում երկար տարիներ կամ երրորդ, չորրորդ սերունդի ներկայացուցիչներ լինել։ Լեզվի դիրապետումը բավարար է այդ լեզուն արտահայտելու համար, թե մտածելակերպը անպայման կարևոր է այստեղ։ Բնականաբար լեզուն եւ մտածողությունը իրար հետ սերտորեն կապված հասկացություններ են եւ մենք երբ ենք լեզվին դիրապետում այն դեպքում միмян մի երբ որ մեր լեզվամտածողությունը հայկական է հայերեն է բայց այսօր գիտեք ազդեցությունները անգլերենի համացանց եւ այլն այլ, այլ տեխնիկան բերում է իր հետ նաեւ ինչ-ինչ ավերածություններ լեզվի հարցում եւ այստեղ խիստ կարեւոր է որ մենք պահպանենք ազգային լեզվամտածողությունը եւ դրա միջոցով մենք հասնենք հայերենի արտահայտման ճիշտ հայերեն ձևերի Եվ մտածողությունը կարելի է պահպանել երևի մեծամասամբ հայ գրականության ընթերցումով։ Ոչ միայն եւ գրական ընդհանրապես մշակույթի պահպանմամբ։ Հայ ասելով հասկանալի է հայկական լեզվամտածողությունը ընդհատվում է բնականաբար լեզվի վերին մակարդակ, իմացության վերին մակարդակ, որովհետեւ այսօր այնքան շատ են այդ ցխալները, ինչ ու՞չ է, մամուլում, հեռուստատեսությամբ, ռադիոյով, եթե մենք աշադիր որևէ օր, որևէ հորտաշալ դիտենք, այստեղ նկատելի են բավական սխալներ, վրիպումներ եւ ուրեմն աղճատումներ։ Վկայակոչեցիկ համացանցը դուք երկար տարիների ասախոսական աղկավարժական փորձառություն ունեք։ Համացանցը մեր իրականություն մտնելուց առաջ եւ հետո։ Լեզվի նկատմամբ ունեցած վերաբերմունքը կամ իմացությունը մեր դիմորտների եւ նաեւ համալսանում ուսանողների տարբերություն կա։ Իհարքի... Հատկապես ուղագրության տեսանկյունից։ Հասկանալի է։ Իհարկե պետք է հարցին համակողմանի նայել։ Եվ գիտեք ինչ կա, այդ համացածը նախ եւ առաջ դա բնականոն կյանքի բնականոն զարգացման իրողություններից մեկն է։ Եվ մենք չէ, ես դուք կամ ովերևէ մեկը, մենք չենք կարող ասել գիտեք ինչ կա, եկեք համացածը մեր կյանքից հանենք։ ไซල්ս կալդի տարկում է որովհետև բոլոր դեպքերում մենք պետք է քայլենք ժամանակին համակայլ ամընդած ճիշտ մտածողությունը սա է mm. եւ ոչ թե ամեն մի նոր բան մերժել բայց ուղղակի պետք է նկատի ունենալ որ այդ համացածը դրականի հետ միասին որովհետեւ բերում է իհարկե ընդհանուր զարգացում աշխարհքերտը եւ այլն ավելի արագ այլ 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 են ինչ որ բաներ սերտում բայց սա բերում է իր հետ նաեւ որոշ դերություններ Օրինակ համացանցի գալով մեր աշակերտները մի քիչ ավելի քիչ են կարթում։ Միուսակ համացանցը փոխարինում է գրքին, բայց գիրքն ամփոփարինելի է։ Մանավանդ լեզվի ուսուցման, լեզվի դասիրակման հարցում սա ամփոփարինելի է։ Աշակերտը գիտեք ինչ կա, դիմորդը ո՞վ ուզում է լինի։ Մինչև չզգա լեզվի համը, հոտը, գեղեցկությունը, մինչև նրա քիմքին հասանելի չլինի այդ լեզվի հմայքը, նաեթե լիզուն ի վերջո արիամբ չի սիրի, էյությամբ չի սիրի։ Նաեթե չզգաց բարոժանական կատարված հայոց լեզվի հրայիրքը, գիրքը, փոթորկուն ոգին, մեծարենցի քնքշությունը, մեղմությունը, լեզվի տոմայանական տրամաբանությունը, հançարը, եւ այլ այս բոլորը նա պետք է զգա։ Չարենցյան այդ փորտկումները եւ այլն Որเปզինա նկատի այդ լեզվի հայկը գեղեցկությունը եւ միտեսակ արդեն գնա այդ լեզվի հետեւից ասի որ չէ ու, սա բավական գեղեցիկ երևույթ է եւ ադջիլնի որ այս զենքից ես էլ կարողանամ ճիշտ օգտվել իսկ լեզուն իսկապես ամփոխարինելի զենք է եւ այդ ժողովրդական հազարամյա առածներ ասացվածներ որ դարեր շարունակ ստեղծել են ոցիգրածը կլավանա լեզվի կծածը չի լավանա սա ժողովուրդն է ասել եւ դարեր շարունակ է ասել ուրեմն այդ համացանցին այսպես պետք է նայել, գնահատել եւ նրա դրական կողմերը, ինչպես նաեւ որոշ բացասականը։ Համացանցից օգտվողների ջաղջախիշ մեծամասնությունը նաեւ օգտվում են սոցիալական կայքերից, որտեղ գրությունները թողնում կամ ստանում։ Եվ այդ գրությունների մի մասը լատինատառեն, մի մասը այժմսերեն են գրում, ռուսատառ, միուս մասը հայատառ։ ᱥաշ փոք չի առաջացնում կամ չի խարխլում մեր ուղագրության իմացությունը։ Գիտեք ինչ կա, այ իմաստաց որ համացանցից այդ վերում են նաև ինչ-ինչ տերություններ, աղճատումներ, ձեր ասած փաստարկը նույնպես իմ ասածի օկտին է, խոսում, որ այո, փաստորեն ասենք հայրենին գրետ է համահամասար, դերմի բան է լավել, որտեղ პარզե համացանցի լեզուն հիմնականում անգլերենն է, օտար լեզուն է և ուրեմն հայրենի կողքին հանդես են գալիս եւ այլ լեզուներ։ Իհարկե նրանք մեր ուղագրությանը կարող են ինչ-ինչ ուղագի վնաս չեն տալիս, բայց բոլոր դեպքերում ինչ որ ձևով զուգաձևությունների եւ այլ այլ տեղի են տալիս լեզվական, բայց եւ պիտի նկատի ունենանք, որ այստեղ մենք դրական իմաստով горծ ունենք ուրեմն պահպանողականության հետ, որովհետեւ Լեզուն չի կարող ամեն օր ու ժամ կամ 10:01 փոխել ուղագրությունը։ Դրական իմաստով լեզուն ավելի պահպանողական է, եւ ազգայինը, արմատները, ծակումը եւ այլն բացատրվում են, ներկայացվում են ավելի այդ պահպանողականությամբ։ Եվ կրկնում եմ ժամանակին համակայլ ընթանալով նկատել թերությունները եւ ժամանակին բոլորով ազգოვნ դեմ նառնել, որովհետեւ Հոսքը բարձրագույն արժեքի, ազգային արժեքի լեզվի մասին է։ Ֆրանսիա-Գերմանիա այդ հակամարտությունը կար երկար ժամանակվա Ալզաս-Լոթարինգիայի հետ կապված։ Ալզասցիները իրենք ունեն իրենց լեզուն, կարծեմ լեզույ է եւ ոչ թե բարբար։ Որպեսզի ֆրանսացիները այդ հարցը լուծեին։ Ինչ լուծեին։ Ինչ լուծեին ռաջյոյով եւ հերրոստատեսությամբ հատկապես Ալզասում կանալների միջոցով, հատուկ հաջողականությունների միջոցով անընդհատ ֆրանսերեն լեզուն տարփოვես, տարածվեց եւ քաղաղարդ լեզուն, քրական լեզուն եւ որոշակի աջողությունների հասան։ Այսինքն սա նաեւ մոտեցումների Այու. միջոցներից Այու. մեկն է։ Այու. Նույն աջողությամ կարող եմ օրինակը վերել Իտալիայի կղզիները։ Այո, Սիցիլիան ասանա, որոնք ունեն իրենց եւ մեկը λεզուն, մյուսը բարբարը։ Մեր երկուսի մտահոգությունն էլ նույնն է, նույն է եւ բոլորիս ըստ էությամբ։ Այո, ամբողջ խնդիրն այն է, այդ ձեր ասած, որ այդ բակի λεզուն, փողոցի λεզուն մեխանիկորեն մտնում են այդ արվեստ, բայց ամբողջ խնդիրն այն է, որ արվեստը ի՞նչ նշանակում, ճշմարիտ արվեստը ի՞նչ նշանակում։ Կանքի արտատպում։ Այո, արտատպում նատուրալիստական, որեմ պատկերում բեմում։ Ոչ, արվեստը վերարտադրում է կանքը։ Որի գույներով է ներկայացնում։ Իր կաղապարի մեջ։ Իր պրիզմայով է անցկացնում, իր լիությամբ մեջ է անցկացնում։ Իսկ դա հենց նշանակում է մաքրել։ Այս մաքրումը չկա այսօր։ Այսօր դրա համար էլ մեր արվեստի Գիտեք չէ՞, սովորական միջակայություներին այսօր հançար եղեն ասում, աստղ են ասում։ Դուք ելունեք շատ օրինակներ եւ այլն։ Հançarներն իսկապես ուշուշ են ծնվում, բայց ժամանակին ամեն օր ուժը հançար չի ծնվում բոլոր դեպքերում։ Եվ պետք չէ այդքան հասարակացնել այդ տերմինները բառերը։ Բեմից պետք է հնչի հայրենը, բակի հայրենը չենք անտեսում, բայց բակի հայրենը պետք է անցնի արվեստի պրիզմայով, որpizինա ճիշտ ներկայացնի ռեալիստորեն ներկայացնի այությունը եւ այդ դեպքում աշակերտը կը լսի գոնե իջի շատ նորմալ հայերեն։ Բայց այն նույն ժարգոնային բարրերը գրեհի կարտարությունը եւ այլ ինչ որ նա փողոցում լսում է եւ այլ նույնը բեմից է լսում, այնորտ ասում է, եթե ես բեմից հնարավոր է, է ասել, իսկ ես ի՞նչ պակաս մարդ եմ, ես էլ կարող եմ հանգիստ ասել ինչ է եղել։ Դամար դերասանների տիպը շատացել է։ Այո, այսօր փողոցից եկած ընդմորում։ Եվ քիչ պրոֆեսիոնալ դերասաններ գործ չունեն ամեն բաղ հատ մաթեոսյան ասում է ամեն մարդ ինքը իր գործով զբաղվի դերասանը իր գործով պետք է զբաղվի եկեղեցականը իր գործով լեզվաբանը իր գործով այսօր մեկ մի քիչ թածու չոր խառնել են գիրար սա է խնդիրը բայց ասում եմ լեզվի լեզվի հարցը գերագույն մենք ունենք լեզվի տեսչություն որի գործառույթը ըստի պետք է լինի հենց հատկապես Yerevan-ացող տեղերում գովազներ են, նույն հերոստայ եթերը, մոնիտորինգը եւ ինչ որ միջոցներ լեզվի պահպանության, մակրության պահպանության, օտարա, օտարալ մոլությունն է կասեցնելու այս միտումի առաջնա առնելու իմաստը, ինչպես է իրավիճակը։ Գտեք ինչ կա, լեզվի տեսչությունը իհարկե ինչ-ինչ գործառույթներ ունի եւ ինչ-ինչ աշխատանքներ անում է, արել է եւ հիմա էլ անում է։ Ձեր ասած օրինակ ընդունենք այդ գողազդային վահանակները, այո, աշխատում է որ հայեցի դարձնել, merjume ruseren եւ օտարազգի ձևերը։ Բայց գիտեք ինչ կա, սա բավական քիչ է, ճիշտ է, աշխատանքի մի մաս է, բայց լեզվիտեսությանը կամ կարծում եմ պետք է ավելի մեծ գործառույթներով ուրեմն օշտել, որbizին ավելի համարցակ գործի։ Գուցե աշխատողները քիչ են, ես ինչքան գիտեմ, այդքան մեծ ապարատ ունի, որպեսզինա կարողանա ձերքը ամենտեղ հասցնել եւ ուրեմն ներազդել ինչ-ինչ իրողությունների վրա։ Եվ կարծես թե այդքան էլ աչքի ինկնող կառույց չէ։ Գոնե իմ դիտարկում։ Այնպես որ իհարկե ցանկալի է, որտեղ շատ բավական բարձր է ինչում, լեզվիտես ճշտություն, եւ դա ունի նա պետական հիմնարկը։ Ո՞վ չնի որ այդ ինչ-ինչ գործառույթներ ավելի կոնկրետանան եւ ժողովուրդ ավելի լավ իմանա տեսչության տեղը նշանակությունը դերը։ Ձեր ասած եթե դե մենք հասարակության անդամներ ենք, եթե չենք նկատում Ա, Ա, այդ աշխատանքը, ուրեմն դա ինչ-որ օբյեկտիվ պատճառներ ունի։ Հասարակության յուրաքանչյուր անդամ ընդամենը կարող է հետևյալ մտածում ունենալ, սա ազգային արժանապատվության նաև խնդիր է։ Այո։ Գիտեք, մենք շատ-շատ պատ պատմություններ ենք լսում հատկապես եվրոպական այն կայացած պետությունների հասարակության կամ ժողովուրդների մասին, որ ֆրանսիացիները, անգլիացները, որ միտեղ անգլերեն խոսում են, պատասխանում միտեղ ֆրանսերենս խոսում են պատասխանում, իմանալով հանդերձ։ Սա նաև ազգային ինքնագիտակցության եւ արժանապատվության եւ խնդիր է։ ինչը որ մենք մեր սեփական իսկ ուժերով փորձում ենք անտեսել։ Ինչ ենք, պա։ Ես նույնիսկ ուզեի այս շրջագծի մեջ դիտարկել տոների խնդիրը այո ես էկ մենք դարերով սրփագործված, թրծված մեր նախապապերի, նախատատերի, թղթերի տատերի կյանքում մեծագույն նշանակություն ունեցած այս սիրելի տոները, որոնք փոխանցվել են մեզ ավանդ են թողվել են մեզ, ժառանգություն են թողել մեզ Հունենք հեշտությամբ հրաժարվում ենք турք տալով գովազդի միջոցով մեզ պարտադրվող ինչ-ինչ օտար տոների։ Հասկանալի։ Պարզ է։ Սարկսի տոնը մռացած Վալենտինի տոն ենք տարփողում, օրինակ։ Կան սոցիալական խնդիրներ, եւ պարզ է, հասարակմարթը օրվա հոգսերով տարված, բնականաբար ժամանակ չունի նայev զբաղվելու լեզվի հարցերով։ Բայց ասեմ ձեզ, երբ որ գալիս է ժամանակը, լավ է զբաղվում ենք։ Անթոնելության քննության ժամանակ Հայաստանի քանկը կարծես կանգի առնում։ Բոլոր բնակավարները անցնում են հետին պլան, եւ այդտեղ միան եւ միայն բոլորի խոսակցության նյութը քննարկման առարկան, կիզակետը, վեճերը, պատերազմները եւ այլն քննություների շուրջն են, եւ հատկապես հայոց լեզվի mm -hmm. արդեն տարիներ շարունակ գիտեք Ավանդույթ է դարձել հատկապես հայոց լեզվի քննության շուրջը։ Այնպես որ ուզում եմ ասել, որ երբ որ գալիս է պահը, կամ ժողովուրդը այդ տեղուներում է իր շահը, իր, ուրեմն, մտածումը եւ այլն շատ լավ է արձագանքում է եւ իսկապես մեծով փոքրով մենք այդ շրջանում, էսինքն 2 ամիս հետո, ուրեմն ամբողջ ազգը սկսում է խոսել մի միայն հայերենի քննության մասին ինչ պսիներ էլes տարվա հայերենի քննությունը, թեստերը հեշտ էին, դժվար էին եւ այլ եւ այլ վալեն։ Բայց պետք է իհարկե այո ճիշտ եք։ Այդ ազգային արժանապատվության, ազգային պատվախնդրության եւ լեզվի նկատմամբ մեծագույն հարգանքի ինչու՞ չէ նաեւ երկրպագելու այդ параգան պա, լինի եւ մենք բլոգս բի լծված լինենք դրան, որ յուրաքանչյուրիս մտածողության մեջ սա յուրաքանչյուրիս ընտանիք մտնի։ Սա սոցիալական խնդիրների ըը ոչ միայն հացի բանն է բանիվ որ հացի խնդրի հետ մենք լուծենք նաև մշակութային, լեզվի եւ այլ հարցեր։ Լեզուն զարգացող երևույթ է։ Այո։ Բայց միևնույն ժամանակ լեզվի զարգացմանը զուգահեռ ե հեզուն զարգանում է նաև գրականության միջոցով։ Եվ հենց մշտապես արդի գրականությունն է ժամանակակից գրականությունն է, որ տվյալ ժամանակվա ընթացքում լեզվի նոր բարերը, այո, փորձում է սրփա գրել, այո, փորձում է ամրապնդել եւ ինչ որ իմաստով նաեւ դարձնել գործածելի բարերը հատկապես։ Այդ առումով ինչպիսին է այսօրվա վիճակը։ Նախ եւ առաջ իհարկե, այո, Նոր բարերի շտեմարանը առաջին հերթին գրականությունն է։ Եվ փորձը ցույց է տալիս գոնե անցյալի, որ մեր մեծ գրողներն են հիմնականում ոչ բոլորը իհարկե, կերտել նոր բարեր, դնել դրան գործածության մեջ եւ այլն։ Բավական է ասել, որ մեր վերջին մեծ գրողներից մեկը Պարուսևակը մոտավորապես 1000 նորաբանության հեղինակ է 1000 նոր բարի հեղինակ է Ə, բայց եւ ասեմ ձեզ քանի որ կապված այս նորագույն երիտների գիտության տեխնիկայի զարգացման այսօր բավական շատ նորաբանություններ ասեմ ձեզ ստեղծում են նաեւ հրապարակախոսական ոճում այսօր մամուլի ցանկացած օրգան որ մենք ծածենք որևէ դերթ գրեթե անկարելի է գոնե մի մի քանի բար տասի հաստող գոնե նոր բար չգտնի Հերոստատես ցամ բավական մարդիկ նույնիսկ խոսելիս անկախ իրենց ակամքից նոր բարեր են գործածում չգիտակցելով որ նոր բար են ստեղծում ռադիոն հերոստատեսությունը մամուլ այսօր նոր բարերի շտեմարանը երկրորդ կարևոր շտեմարանը մամուլն է արդեն այնպես որ նայվ այստեղ էլ պետք է ուրشادիր լինել եւ ես ձեզ ասեմ օրինակ մենք բավական հետաքիր նորից գրեթե ամեն տարի Մենք հուսանողներին թեմաներ ենք ուրեմն հանձնարարում դիպլոմային գ արկի եւ այլն նորաբանությունները մամուլում նորաբանությունները հերոստայ եթերում այն նորաբանությունները հայերեն լեզվով են հայեցի են հայացված են այո դրանք նոր բարերն են կամ էլ հին բարերի նոր իմաստով գործածություններն են որտեղ սա էլ է դիտվում այսպես ասած իմաստային նորաբանություն երբ որ եղած բառի վրա լեզուն ավելացնում են նոր իմաստներ եւ հատկապես դա մամուլի լեզվում է հանդիպում շատ Բայց այդպես է, լեզուն նաև ծևերի պայքար է։ Եվ այդտեղ հաջող բառը անպայմանորեն իր ճանապարը գտնում է։ Գտնում է եւ դառնում է sovrական համագործակցական բառ։ Հայկական աշխար, այսպես օկտագորցենք այս լավել արտահայտությունը։ Նոր նոր շրջանարվող այս արտահայտությունը։ Կա հայաստանյան իրականություն, հայրենիքով պատմանավորված երկա երկ, սփյուրք անդրադարձանքի շատ մեր հայրենիքու մարկա խնդիրներին լեզվի առընչությամբ սփյուրքի վիճակը ավելի տանը մտահոգող է Ավ, ավելին ասեմ մենք շատ հաճախ արտագաղթը դիտարկում ենք որպես հայաթափում երկրից բայց մոռանում ենք որ արտագաղթը շատ լայն երևույթ է եւ արտագաղթի պատճառով նաեւ մեծապես դժում է մայրենի լեզուն այդ թվում նաեւ այդ թվում նաեւ այդ, մայրենի լեզուն եւ հայեցի մտածողությունը այո մի փոքր օրինակ եթե ավանդական մեր գաղութներից համայնքներից ամերիկայում այցելանահանգներ եվրոպայስ վերջին շրջանի 20 տարիների ընթացքում կամ 30 տարիներ կտրվածքով այդ շարժի ընթացքում մեր հայկական ընտանիքները դեռ չեն հասցրել կործնել իմացությունը հայրենի լեզվի, լավ իմացությունը արեմըտը հայրենի հատկապես։ Аպա նույն պատկերը չէ Հայաստանից Ռուսաստան մեկնացներ հայ ընտանիքների մոտ։ Ազգային ամենացավոտ հարցի վրա ձեր մատը դրեցիք ամենամեծ։ Գիտեք ինչ կա, այստեղ ամենադժվար լույսերի խնդիրն այն է, եւ բոլոր հարցերը Դրանից են ծակում, ացանցալեն դրանից, որ Սփյուռքում հայրենը պետական լեզու չէ։ Սրանով արդեն ասված է ամեն ինչ։ Իսկ այն պետությունը պատասխանատու չէ, մտահոգ չէ մեր լեզվի գոյությամբ, զարգացմամբ եւ այլն։ Եվ քանի որ նա պետական լեզու չէ, բնականաբար ինքնակառավարումը գլուխ է բարձացնում։ Այսօր Սփյուռքում լույս տեսնող բոլոր թերթերից ամեն մեկը ունի իր ուղագրությունը։ Ну ես ու նույն քաղաքում լույս տեսնող երկու տարբեր թերթեր ունեն տարբեր ուղագրություն։ Ինչ միասնականության մասին որտեղից կարող է խոսք լինել։ Կատ ունի կարը մտայինն եւ հայրավեր հայրեն։ Ոչ, արի մտա հայրենի ուղագրությունն է։ Այլ իրենց թերթերի ուղագրությունը բավական էական տարբերություններ է տալիս։ Բավական տարբերություններ։ Քանի որ պետական լեզու չէ։ Պետական լեզու չէ։ Ել չեմ ասում հասկանալի է։ Հայ այնտեղ արտասահմանում པարզ է, եթե ոչ առաջին գոնե երկրորդ, երրորդ, չորրորդ ցերունդը հաստատ կորցնում է ազգային դիմագիծը եւ լեզուն Դա... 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 առաջին հերթին։ Ռուսաստանի Դաշնությունում ինստուտը արդեն անիմաստ է խոսել երրորդ, չորրորդ ցերունդի մասին։ Ընտանիքում լավագույն դեպքում կարող են խոսել հայրեն, կարող են եթե կան եկեղեցիներ այդտեղ շատ կարեւոր է մեր եկեղեցիների դերը, բայց նրանք հազիվ կարողանան շփաթը 1 այիցելել այդ եկեղեցիները եւ ինչ-ինչ առողություններ լսել այս է սա, եթե տեսpanություններում մեկ-մեկ համ դիպել, ինչ որ տեսնել ինչ կա, ինչ կա եւ այլն, գործնեայության ոլորտ չկա։ Իս ձեզուն եթե չեն գործածում, բնականաբար ուզի թե չուզի մերնում է, մռանում ենք եւ այլն։ Այնպես որ ստասանք օբյեկտիվ պատճառներ են, են, են. օբյեկտիվ պատճառներ են, են։ Եվ դրա համար էլ իհարկե դուք շատ լավ գիտեք, դրված է արևելահայերեն, արևմտահայերեն այդ ուղագրությունների պայքարի հարցը եւ այլն։ Այստեղ բնականաբար մենք անվերապահորեն պետք է հիմքը ընդունենք արևելահայերենը, որովհետև այսուհանդերձ արևելահայերենը պետական հոգացողության լեզու է, պետական հո�անավորություն ունի, հետեւաբար ունի նաև ապագա։ Իսկ քանի որ Սփյուռքում նա չունի պետական հո�անավորություն, հետեւաբար զրկված է այս դեպքում արեմտա հայերենի այդ ամբողջ ճոխությունը ինձ ինձ թվում է արեմտային արժեք են ունեի արդեն մշակութային հրաշք արժեք է ով ասած որ մեծ արենցի լեզուն pakasեք հանտեریانին ոչ մի գram երկուսով էլ գրական հրաշալի արժեքներ են ստեղծվել հրաշալի արժեքներ են ստեղծվել բայց այսօր արեմտահայրենը զավելի շուտ է սփյուրքի լեզուն սփյուրքի լեզուն վտանգված է սա պիտի բոլորս հասկանանք ազգოვნին հասկանանք եւ ճիշտ նայենք իրողությանը Փապուկ բարձ չդնեն գլխներից tag հասկանանք որ սփյուրքում այո մեր ազգի առասարակ գույությունը իրաքնորիա իրաքնորիա պատարակները եգեգեցում եւ պատարակի ինտասքում քարոզը եւ պատարակից հետո ժողովրդի հավաքվելը եւ միմյանցից շփվելը չի կարող դերակատարություն ունենալ այս հարցում ունի բայց մասնակի մի քիչ սրտհովանկի նման են դառնում անպայման ունի որտեվ գոնե մի օր, բայց այդ պատկերացեք որ այդ մարտիկ պետք է ժամանակ գտնեն անպայման դան այդ պատարակին։ Մի մասը գալիս է, մի մասը չի գալիս։ Այսինքն եթե պայմանավորված են, ես չեմ գաճային, եթե պայմանավորված են նաև նրա հոգևոր անպայման։ Բայց ասում եմ, տեսեք, ես էր շեշտեցի, որ այո, հատկապես փյուրքում մեր եկեղեցին, այստեղի մասին խոսք լինել չի կարող։ Իսկ Սփյուռքում մեր եկեղեցին շատ կարևոր գործառույթներ ունի եւ հատկապես ազգի արմատները պահպանելու, ազգային լեզուն պահպանելու եւ մեր վերջին անդրադարձը կապված հենց եկեղեցու դերակատարությունը լեզվի պահպանության, լեզվի անաղարտության եւ մաքրության հարցում ինչպիսին է։ Ես դրեթե միշտ իմ ուսանողներին ասում եմ, եթե դուք ուզում եք լավ գեղեցիկ հայրեն լսել հաջախ եկեգեցի Դուք եկեգեցում այդ լեզուն կը լսեք Մաքուր հայրեն, գիգեցիկ հայրեն, զերծ օտարաբանություններից, օտար տարրերից։ Այնպես որ սա գրեթե իմ ամենօրյա աշխատանքի մեջ է մտնում եւ անպայմանորեն մեր եկեգեցին շատ եւ շատ մեծ կարեւորություն ունի մեր առասարակ մեր ամբողջ կյանքում։ Եկեգեցիներն այսօր լեպրեցուն են։ Ժողովրդի մեջ այո, վերջնականապես մտա որ ամուսնությունը պետք է ուղղմա օրնոבי եկեղեցու կողմից նույն ձևով հազարումից էսեր են պահպանում եւ այլն։ Այնպես որ այսինքն եկեղեցին յուրականչյուրի ընտանիքում կա։ Դա նշանակում է որ եկեղեցին մեծ գործոն է այսօր մեր կյանքում։ Եվ եթե քանի որ մեծ գործոն է անկարելի բան է որ ժողովուրդը եկեղեցականի խոսքը հաշվի չառնի։ Իսկ եկեղեցականի խոսքը միշտ հանդարտեցնող է, խաղաղեցնող է, կոնֆլիկտները մակրող է, սա շատ կարևոր է։ Եվ այդ թվում նաև եկեղեցում, այո, մենք լսում ենք գեղեցիկ հայրեն, գեղեցիկ շարական ենք լսում, երաշտություն ենք լսում։ Միտեսակ մակրագործվում են հանդստացած եկեղեցուց դուրս են գալիս, թե կուս եթե ինչ որ ոչինչ չլինի, հաճելի է մի հատ մոնվառել մի երկու րոպե թեկուզ երկու րոպե ժամանակ գտնել այդ պատառակը լսելու որտեվ դրա մեջ ինչ որ իսկապես մի հանգստացնող, խաղացնող աստվածային խորհուրդ կա եւ ցանկալի է որ յուրաքանչյուրս այո ավելի շատ հաղորդվենք դրան այդ թվում նաեւ այդ ընթացքում լեզվի հարցերն էլ լուծվում ոքեորականները մեծապես պարտական են իր케 մեր ավանդությանը ժառանգությանը որ սերտում ենք ճեմարաններում բայց նաեւ այդ թվում լեզվաբաներին, որոնք դասավանդում են մեծ ճեմարաններում։ Հայոց լեզու գրաբար։ Իհարկե, իհարկե։ Դե դրանք պատահական չեն, որովհետև այո, կրոն, լեզու, ապովյանը ասած սխեման ճիշտ է, և միազգին պահողն էլա լեզուն ու կրոնը։ Այսօր էլ այդ սխեման գործում է, այդ բանաձևը գործում է։ Այն հաւորդման վերջում ունենք ավանդական հարցեր երեք Համեցի։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Տեսնել մեր ցavorներից առաջին հերթին իմ ընտանիքի անդամներին, բարեկամներին, իմ ծրկի ցարեվանին եւ հարեվաններին բար վոք վիճակում, որเปզի դու ելքո ունեցածը խաղը հանդիպել էս։ Այսօրվա հայ դիմագիցի ամենաբացասական դասը որումը։ Հայատյացությունը եւ հերոցումը հայկական արմատներից հայկական ոյցից հայրեն լեզվից։ Վերջին հարցը ինչպես կուզեիք տեսնել Հայաստանը ցարակելական ծուրփ եկեղեցին։ Հզոր ուժեղ որովհետև եկեղեցին շատ մեծ դերակատարություն ունի մեր բոլորի եւ յուրաքանչյուրի ցկանքում։ Շնորհակալություն մեր ավերն ընդունելու ու մեզ յուրընկալելու համար։ Ինչեսենք հերուստադիտոներին, որ ամեն տարի փետրվարի 21-ը մայրենի օրն է եւ այդ օրը փորձենք անդրադարձ ունենալ զեվակերպի այսպես մեր լեզվին որպես մեր արժե համակարգի կարևորագույն բաղկացուցիի եւ ազգային արժանապատվության տեսանկյունից ես ձեր վերջին միտնեմ ուզում շարունակել որ մայրենին տարվա 365 օրերից բոլոր օրիներ վերաբերում է դն, դն, դն այդ օր օղակի մենք առանձնացրել ենք որ պես տոն բայց այո տոն պետք է լինի 365 օրը շնորհակալություն մեր հավերն ընդունելու եւ մեզ հյուրընկալելու համար ես եւս շնորհակալ եմ Շուգակած հեռուստաներության եթերում այս վեցերորդն է եւ մեր զրուցակիցներ լեզվաբան Լևոն Հայրապետյանը մնացեք խաղաղության մեջ